Տիրոջ կանք Տիրոջ համար։ Շատեր կդիմեն Աստծո եւ անկե իրենց ծրագիրներուն համար հաջողություն կխնդրեն, բայց ուր են անոնք, որոնք կդիմեն Աստծո նույնինքն Աստծո ծրագիրին իրականացման համար։ Երբ կդիմենք Աստծո մեր ծրագիրներու հաջողության համար, Աստված կդառնա միջոց, իսկ մենք նպատակ։ Միջոցը մենք ենք եւ ոչ թե Աստված։ Չգանք Աստծո մեր գործին համար, այլ գանք իր գործին համար։